Հայաստանի գյուղատնտեսության նախարարությունն այսօր պաշտոնական նամակ է ստացել Ռուսաստանի գյուղնախարարությունից հայկական գյուղմթերքի պահանջարկի աճի վերաբերյալ։ Այս մասին ազատությանը փոխանցեց Ռուսաստան գյուղմթերքի արտահանման ծավալները մեծացնելու նպատակով վերջերս ձևավորված աշխատանքային խմբի ղեկավար գյուղատնտեսության փոխնախարար Ռոբերտ Մակարյանը։ Ուկրաինայի ճգնաժամի պատճառով արևմուտքի կողմից Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցներին ի պատասխան Ռուսաստանը մի շարք երկրներից արգելեց գյուղմթերքի, մսամթերքի ու կաթնամթերքի ներմուծումը։ Փոխնախարար Մակարյանը նշում է, որ սա է պատճառը, որ հայկական գյուղմթերքի պահանջարկն ավելացել է ռուսական շուկայում։ Քանի որ հիմա իրենց մոտ է դա պարզավոր գյուղմթերքների որոշակի դիֆիցիտ առաջանում, ապա այս դեպքում իրենք առավել շահագրգռված են մեր գյուղմթերքները Ռուսաստանի դաշնությունում շուկայում տեսնելու համար։ Մակարյանը նշում է, որ ռուսական անսահմանափակ շուկան իրենք հավակնություն չունեն ամբողջությամբ ծածկել, բայց կարող են հնարավորության սահմաններում այդ երկիր արտահանել թարմ պտուղ բանջարեղեն, մսամթերք, կաթնամթերք, պահածոներ, չրեր եւ այլն։ Այն լայն հնարավորություններ կբացի Հայաստանի առջև, ասում է։ Այսինքն որևիցե մտավախություն թող չունենան մեր դիմախոսները, որ մեր շուկայում առաջանալու է դեֆիցիտ։ Միշտ էլ արտահանվել է այն մասը, որը եղել է ավելցուկ և արտահանվել է Ռուսաստանի դաշնություն կամ այլ երկրներ։ Ստեղ խնդիրը, տեսեք, ոչ միայն այս տարվա խնդիրն է լուծվում, նաև առաջին 2-3 հաջորդ տարիների ընթացքում։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանն անցած շաբաթ ազատության ասել էր, թե հույս ունեն այս տարեվերջին կրկնապատկել Ռուսաստան արտահանվող ապրանքների ծավալները։ Անցած տարի, օրինակ, Հայաստանից արտահանվել է 64,000 տոննա գյուղմթերք, որի կեսը հենց միայն Ռուսաստան։ Մակարյանն ասում է, որ պտուղ բանջարեղենի արտահանման մասով Ռուսաստանը երկրների ցանկում առաջին տեղն է գրավում։ Գյուղնախարարության պաշտոնական կայքերում արտահանողները կարող են իրենց հետաքրքրող տեղեկությունները ստանալ։ Աշխատանքային խումբը հանդես է գալիս որպես կազմակերպիչ այս հարցում։ Ռուսական շուկայի ներկայացուցիչներն արդեն Հայաստան են եկել քննարկելու արտահանողների հետ հետագա ծրագրերը։ Սպայկ անկերության նախագծերի կառավարման բաժնի ղեկավար Կարեն Բաղդասարյանն ազատությանը փոխանցեց, որ սա լավ հնարավորություն է նույնիսկ հերապատկելու իրենց արտահանման ծավալները։ Ռուսաստանը այս ընկերության թիվ 1 գործընկերն է։ Բաղդասարյանն ասում է, պարզապես պետք է արագորեն գրավել ռուսական շուկան, քանի դեռ այլ երկրները չեն օգտվել այս հնարավորությունից։ Իրենք արդեն փորձեր անում են, սկսել են ընդլայնել արտադրանքի տեսականին։ Օրինակ, մենք քանի օր առաջ արդեն սկսեցինք ծնկի արտահանումը նախապեսի մեջ կանաչեղենի մեջ քանաչը։ Այսինքն միջև չեք ունեցել նման բաների արտահանում։ Չէ, դրանք նոր տնտեսագետ Աշոտ Եղիազարյանը հեքիաթ է համարում Ռուսաստան-Հայաստան այս գործընկերությունը, այն կահարվածի Հայաստանի պարենային անվտանգությանը, ասում է։ Ինչ պիտի արտանի Հայաստան։ Հայաստանը լավ կլիներ մտածել իր պարենային անվտանգության համար, որը շատ ավելի մեծ միլիոններ կապահովի, քան արտահանումը, որովհետև ինչ է նշանակում արտահանումը ստանալ որոշակի ինչի հաշվին, մեր բնության հաշվին, մեր անկախության հաշվին եւ այլն, ստանալ որոշակի գումարներ։ Եղիազարյանն ասում է, թե Ռուսաստանը Հայաստանի ներքաշում է իր ծրագրերում, ինչը կարելի է համեմատել ռազմական անվտանգության գոտու մեջ ներքաշելու հետ։ Սրանով այս երկիրը փորձում է ավելի մեծացնել ազդեցությունը Հայաստանի վրա, միաժամանակ մեկուսացնելով նրան արտաքին աշխարից։ Հայաստանը այսօր այսպես թե այնպես ինքը պարենի առումով ինքնաբավ երկիր չի, ունի պարենային կախվածություն հենց նույն Ռուսաստանից։ Այսինքն այս կախվածությունը Ռուսաստանից կմնա, ավելին կմեծանա, ինչպես մնացած ոլորտներում։ Նա նշում է, որ համագործակցության այս ծրագիրը կմնա թղթի վրա։ Այս մասին գիտեն նաև Հայաստանի կառավարությունում, ասում է։ Կառավարության այսօրվա նիստում որոշվեց Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրը պարտքի դիմաց հանձնել Պաշտպանության նախարարությանը, հաշվեկշիռ մուտքագրելով 10 միլիարդ 411 միլիոն 911 հազար դրամ ձեռքբերման արժեքով։ Կառավարությունը նաև հանձնարարել է Պաշտպանության նախարարությանը գույքն օգտագործել նպատակային նշանակությանը համապատասխան։ Գործադիրի նիստում որոշման նախագիծը ներկայացրեց ֆինանսների փոխնախարար Պավել Սաֆարյանը։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիր փակ բաժնի տիրական ընկերության պարտքը կառավարության նկատմամբ վարկային պարտքի, ինչպես նաև մի շարք այլ պարտքերի դիմաց, ուրեմն դատական ակտերի հարկադիր կատարումի կողմից առաջարկվել է, որպեսզի այդ պարտքի դիմաց ընդունվի ֆինանսների նախարարության կողմից գույք ընդունվի, գրանցվի սեփականության իրավունքը և փոխանցվի պաշտպանության նախարարության հաշվեկշիռ։
Կառավարության որոշման մեջ կարդում ենք. Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության կողմից 2014 թվականի օգոստոսի 14-ից հայտարարած անշարժ գույքի հերթական էլեկտրոնային աճուրդը գնորդ չլինելու հիմքով չկայանալու դեպքում ընդունել հարկադիր կատալոգի առաջարկը պարտքի դիմաց ավելի քան 10 միլիարդ 283 միլիոն 383 հազար դրամ գնով անշարժ գույքի ընդունման մասին։ Հիշեցնենք, մարզահամերգային համալիրը 6-րդ անգամ աճուրդի է հանվել օգոստոսի 14-ից, աճուրդի ավարտը սահմանվել օգոստոսի 25-ին։ Մայիս ամսին Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի շենքը հարակից տարածքներով առաջին անգամ հանվեց աճուրդի 19 միլիարդ 350 միլիոն դրամ նախնական գնով։ Յուրաքանչյուր հերթական աճուրդի ժամանակ համալիրի գինը նվազեցվում էր 10%-ով։ Ընկերության պարտքը պետությանը կազմում է մոտ 12 միլիարդ դրամ։ Այդ պատճառով էլ համալիրը հանվել էր աճուրդի։ Հուլիսի վերջին դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը կնքել էր համալիրի դռները։ Մարզահամերգային համալիրի ներկայացուցիչ Կորյուն Գրիգորյանը անհասկանալի է համարում համալիրը պաշտպանության նախարարությանը հանձնելը։ Մի քիչ ավելի տրամաբանական կլներ, թերևս եթե փոխանցվեր մշակույթի միգուցե նախարարությանը, բայց ոչ պաշտպանության նախարարությանը, իսկ պաշտպանության նախարարությանը փոխանցելու նորից կապված այն ամինչ հետ, ինչը որ ես արդեն բազմաց ասել եմ, այսինքն փակ գախնի նորից ելի աշխատավոճերի, նորից փակ դռներում դատական պրոցեսների հետ, որը թերևս նորից նույն ձեռագրով շարունակություն ունի եւ շատ ցավում եմ ես դրա համար։ Գրիգորյանն ասում է, որ իրենք երբեք էլ չեն շղթել, որ ընկերությունը պարտք է պետությանը եւ հիմա էլ պատրաստ են գումարի առկայության դեպքում մարել պարտքը։ Բայց առաջի հերթին նախ պարտքի հասեատերը կարծես թե չկա այս երկրում, քանի որ ուղղակի չկա բյուջեում պարտք, 25 միլիոն դոլար դուրս են թողել պետ բյուջեից, դա նախկին վարչապետն էր Տիգրան Սարգսյանի ժամանակ, նախկին ուրեմն ֆինանսային նախարարի հետ միասին, եւ այսուհետ չկա այդ գումարը, ոչ մեկ չի փտրում, ուրա մնացել այդ գումարը։ Միևնույն ժամանակ, ըստ Գրիգորյանի, մարզահամերգային համալիրը գնահատել են ինչպես սովորական բնակարանը կենտրոն վարչական շրջանում։ Այսինքն ուղղակի հաշվել են կենտրոն բնակարանը եւ նույն քառակուսի մետրաժը ուղղակի բազմապատկել ու որոշել են, որ այսքանով կարելի է գինը հաշվել։ Համալիրի ներկայացուցիչը հույս ունի, որ պարտքը մարելու դեպքում համալիրը հետ կվերադարձնեն սեփական հատիրոջը։ Վերջի վերջում մեր ներդրումները շատ ավելի շատ են եղել, քան պարտքի չափը, եւ անտրամաբանական է, եւ երկրորդ այստեղ շատ այլ խնդիրներ եկա։ Պետությունը ապա սեփականացնելուց հետո կամ ստիփաս պետք է լինի վճարելու նաեւ այն ներդրումների համար, որոնց մենք դեռ պարտք ենք, այսինքն օտարերկրյալի որոշ կազմակերպությունից կան ներդրում մոտավորապես 5 միլիարդ դրամի չափով, որն այդ նորից օթոմա կախված մնում, ինչպես նաև աշխատողների աշխատավարձը, որի համար պաշտպանության նախարարությունը դրմեց պարտքա մոտավորապես 60 միլիոն դրամ 3 միջոցառման համար, որ դեռ չի վճարել, որից պետք է վճարվեին աշխատողների աշխատավարձերը։ Համալիրի ներկայացուցիչն ասում է, որ չեն դադարեցնելու իրենց պայքարը։ Նմելու են եւ Եվրոդատարան եւ պայքարելու են ամեն հնարավոր բոլոր միջոցներով իրավական հարցության մեջ։ Չեն կանցնելու իրացման անօրինական գործողությունների, չեն խախտելու օրենքը։ Մեր այցելության պահին դեպի մարզահամերգային համալիրի շենք տանող ճանապարհը հսկում էր ԴՀԿ աշխատակիցը, որը վերադասից հրահանգ ստանալով թույլ չտվեց ուղեփակոցից այն կողմ անցնել։ Հայաստանը կրկնապատկում է Իրաքի եզդիներին ուղարկվող մարդասիրական օգնության ծավալները։ Կառավարության այսօրվա նիստում համապատասխան որոշման նախագիծը ներկայացրեց փոխարտ գործնախարար Շավարժ Քոչարյանը։ Ըստ նախագծի, նախատեսված 50,000-ի փոխարեն եզդիներին ուղարկվող օգնությունը կկազմի 100,000 դոլար։ Նախագահ Սերժ Սարգսյանը 3 օր առաջ էր վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ քննարկել օգնության ծավալները ավելացնելու հարցը։ Շավարժ Քոչարյանը տեղեկացրեց, որ նախատեսված գումարը Հայաստանը տեղ է հասցնելու ՄԱԿ-ի միջոցով։ Քննարկումների դեպ, որից տեղյակ են եւ նաեւ մասնակցել են Հայաստանի եզդիների համայնքի ներկայացուցիչները, ցույց տվեցին, որ հասցնելը նպատակային դա գործնականում գրեթե անհնարին է։ Էլ չեն խոսում այն բանի մասին, այդ բաշխումը արդարացի նպատակային իրականացնելը։ Այդ մեխանիզմները իրագործում է ՄԱԿ-ի փախստականների գծով Գերագույն հանձնակատարի գրասենյակը։ Եվ մենք բանակցությունների մեջ մտանք ՄԱԿ-ի կառույցների հետ եւ իրենք համաձայնություն տվեցին, որպեսզի իրենց միջոցով այդ բոլորը իրականացվի։ Հայաստանի եզդիական համայնքն այս օրերին բազմից է զգուշացրել Հայաստանի իշխանություններին մարդասիրական օգնությունը չուղարկել Իրաքի քրդական ինքնավարության միջոցով, մտավախություն հայտնելով, որ այդ պայմաններում օգնությունը գուցե չհասնի եզդիներին։ Փոխարտ գործնախարարը տեղեկացրեց, որ Ժնևում համապատասխան գրասենյակի հետ կա պայմանավորվածություն եւ գումարը ստանալուց անմիջապես հետո այն կուղարկվի։ Հայաստանի կառավարությունը նաեւ որոշակի արտոնություններ է նախատեսում Հայաստան տեղափոխվել ցանկացող իրաքահայերի եւ Հայաստանի քաղաքացիություն ընդունողների համար։ Իրաքի իրավիճակի հետ կապ
կապված նախագահի ուրեմն համաձայնությամբ եւ վարչապետի հանձնարարականով ազատվելու են Թուրքի վճարից վիզաների համար, կացության կարգավիճակ ստանալու համար, ինչպես նաեւ անձնագիրը ստանալու եւ փոխանակելու համար Իրաքի հայացքի հակացին։ Շավաշ Քոչարյանը հավելեց, որ իշխանությունները նրանց համար նաև դյուրացնում են Հայաստանի Հանրապետության անձնագրեր ստանալու կարգը։ Մասնավորապես Իրաքի հայերը առաջիկայում անձնագրեր կարող են ստանալ ոչ միայն Հայաստանում, ինչը մինչ այժմ պարտադիր պահանջ էր, այլև օտարերկրապետություններում գտնվող դիվանագիտական ներկայացուցիչներում ու հյուպատոսարաններում։ Առանց մուտքի արտոնագրերի եզդի փախստականներին ապաստան տալու մասին առայժմ պաշտոնական Երևանը որևէ որոշում չի կայացրել։ Ազգային ժողովի ոչ իշխանական եւ ընդդիմադիր ուժերը միանշանակ դիրքորոշում չունեն այն հարցում, թե արդյոք ներկայքայլերը առավելագույնն են, որ Հայաստանը կարող է անել Իրաքի եզդիներին օգնելու համար։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Նաիրա Զորաբյանը մեզ այդ զրույցում դժվարացավ պատասխանել, թե արդյոք Հայաստանը կարող է եզդի փախստականների խմբեր ընդունել։ Պատգամավորի կարծիքով սա բավականին զգայուն հարց է եւ բոլոր հնարավոր ռիսկերը պետք է հաշվարկել։ Ինչ վերաբերում է այլ գործողությունների, ինչ կարող է անել Հայաստանը, իհարկե առաջին հերթին դա մարդասիրական օգնությունն է, առաջին հերթին այն միջազգային աջակցություն, որտեղ մենք ներկայացված ենք, ՄԱԿ, եվրոպական կառույցներ, խնդիրը բարձրաձայնելն է, որտեղ այն կադրերը, այն տեսարանները, որ մենք այսօր տեսնում ենք 21-րդ դարում, դա ուղղակիորեն որևէ ստապ դրամաբանության մեջ չի տեղավորվում։ Անդիմադիր ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջանի կարծիքով գոնե փախստական կանանց եւ երեխաներին պետք է հնարավոր տալ ապաստանել Հայաստանում։ Միանշանակ, եթե կան նման խնդիր եւ նրանք ցանկություն ունեն այս պահին տեղափոխվելու Հայաստանի Հանրապետություն, հատկապես կանայք եւ երեխաներին, մենք այդ հնարավորությունը պետք է տանք։ Ես խոսել եմ Եզդի համայնքի ղեկավարների հետ, այստեղ Հայաստանի Հանրապետությունում իհարկե նրանք ցանկություն ունեն, որպեսզի չլքեն իրենց բնորանը, իրենց պատմական հայրենիքը, որպես բնիկ ժողովուրդ, որտեղ հասկանում են, որ լքելով այդ տարածքը հնարավոր է այլևս նրանք չվերադառնան, բայց գոնե կանանց եւ երեխաներին այդպիսի հնարավորություն պետք է ընձեռնվի։ Պատգամավորը ողջունելի համարեց պաշտոնական Ստեփանակերտի պատրաստակամությունը Ղարաբաղում ապաստանել ցանկացող եզդիներին օգնելու հարցում։ 7 տարվա պայքարից հետո կառավարությունը հաշմանդամություն ունեցող օթաչուներին խոստացել է լուծել նրանց խնդիրը, վճարել նրանց հասանելիք թոշակները։ Կառավարության աշխատակազմի ղեկավար Դավիթ Հարությունյանը հայտնել է, թե 69 հաշմանդամ օթաչուների 7 տարվա թոշակները կվճարեն Սևանում հայկական ավիաուղիներ ընկերության պատկանող հողերի հաշվին։ Դավիթ Հարությունյանը կար ճանապարհի գտնելով որոշեց, որպեսզի զբաղվի այդ հողերի վաճառքով, որպեսզի այդ գումարները մի որևէ գումար տա այդ հաշմանդամ զոհված օդաչուների ծնողներին կամ հաշմանդամ օդաչուներին։ Թեև կառավարությունը խոստացել է խնդիրը լուծել մեկ շաբաթվա ընթացքում, սակայն սա բավարար երաշխիք չէ, որպեսզի հաշմանդամ օդաչուներն այսօր կառավարության շենքի մոտ չշարունակեն իրենց բողոքի ակցիաները։ Նրանցից օթանավի հրամանատար Միքայել Անդրեսյանը չի հավատում որևէ մեկին եւ կարծում է, որ կառավարությունը եւ ընդհանրապես իշխանությունները իրենց մասին նույնիսկ մտածելու ցանկություն չունեն։ Այս երկրում ամեն ինչ աննպատակ է, մենք էլ ենք դա հասկանում։ Առաջի հերթին ոչ թե դեպուտատների աշխատավարձը պետք է բարձրացնեին, առաջի հերթին պետք է մտածեին այս մեր ազգի մասին։ Մեր սիրելի պետությունը առայժմ շատ զբաղված է որպեսի բյուջեի աշխատողներին, դեպուտատներին, ղեկավար սաստավին, աշխատավարձները բարձրացնել։ Ցավոք սրտի հաշմանդամները իրանց մոտ երկրորդական մարդիկ են։ Այսօր կառավարության շենքի մոտ են նաև Արագածոտնի մարզի Ավանգյուղի բնակիչները անձամբ վարչապետովի Կամբրահամյանին տեղեկացնելու, որ իրենց ինչպես նաև հարևան 5 համայնքները չորացել են ոռոգման ջրի բացակայության պատճառով։ Ամբեր ձորում երկու հեկերի կառուցման հիման վրա, այսինքն այդ հեկերի կառուցումը, որ աշխատում են, ջուրը մեր մոտ քիչ է գալիս։ Այդպես պատճառով ամբողջ մեր այգիները չորացման։ Նախորդ տարի Ավան համայնքի բնակիչները փակեցին Գյումրի-Երևան ճանապարհը, որից հետո միայն կառավարությունը խոստացավ լուծել ջրի հարցը։ Մեկ տարի հետո խնդիրը դեռ լուծված չէ, իսկ դրան ավելացել է նաև գյուղացիների վարկերը, որը հնարավոր է մարել միայն բերք ստանալու դեպքում։ Վիճակ չկա։ Շատ վատ վիճակի մեջ է, արդեն միսը ոնց որ ասում է հասել է ոսկորի, ճար չկա։
Կոմիտասը թանգարանային նմուշ չէ, Կոմիտասը գաղափարախոսություն է, Կոմիտասը հայ լինելու նախապայման է։ Օգոստոսի 27-ին Կոմիտասի անվան երաշտության տանը Վահան Արծրունու նախաձեռնությամբ կկայանա համերգ նվիրված վարդապետի 145-ամյա հոբելյանին։ Մտահղացումը Էմանուել Հովանեսյանն եղել, հարցրեց՝ կա արդյոք որևէ մի ֆորմատ երաշտական, որի մեջ կարող էր դուդուկը իր մասնակցությունը բերել։ Առաջին միտքը որ ծագեց, դիմել կոմպոզիտոր, թավջութակար եւ հայկական վիոլայի նվագող Գրիգոր Առաքելյանին, որպեսզի մենք միացնենք մեր ուժերը ստեղծագործական եւ փորձենք ստեղծել մի պլատֆորմա, գաղափարային պլատֆորմա։ Այդ հիմքը իհարկե Կոմիտաս վարդապետն է, Կոմիտաս վարդապետի 145-ամյակը եւ այն վերապրումը երաշտության եւ Կոմիտասի կերպարի եւ անհատականության, որը յուրաքանչյուրս մեզանից որպես երաժիշտ ունի։ Ես ինքը շատ փորձում եմ էքսպերիմենտներ անել, այսինքն դուդուկն օգտագործել շատ տարբեր կազմերի, թե դասական, թե ջազային, թե ռոք եւ թե իսկ Վահանը եւ Գրիգորը իրենց ժանրերի մեջ շատ ճաշակով են գործիքավորում, ստեղծագործում իրենց երաժշտությունները եւ համադրությունը դուդուկի իրենց երաժշտության հետ կարծում եմ որ շատ ճաշակով է։ Առաջի բաժնում կհնչեն կոմպոզիտոր թավջութակահար Գրիգոր Առաքելյանի Կոմիտասյան մշակումները, երկրորդ բաժնում Վահան Արծրունու երգերը, գրված Կոմիտաս վարդապետի բանաստեղծություններով։ Մեր պատկերացմամբ առավել ամբողջական Կոմիտասյան կերպարի վերապրումը պետք է իրականացնենք, եւ որպես երաժիշտ, եւ որպես բանաստեղծ։ Մարտին Երիցյանի օգնությամբ 1993-ին Գրիգոր Առաքելյանը ստեղծել է հայկական վիոլա, Թավքեմանի լարային նվագարանը ու կատարում է հայ հոգևոր ու աշխարհի եղանակները իր իսկ մշակմամբ։ Իր մոտ ես տեսա փոքրիկ քեմանիների, ուրեմն պատրաստած տարբերակները, եւ միտք խաղացավ պատրաստել ավելի մեծ չափի, քանի որ ես ինքս թավջութակահար եմ, թավջութակի եւ ալտի միջին չափը, եւ ստացվեց մի հրաշալի նվագարան։ Մնա այս գործիքը կարելի է ասել, որ սա այն է, ինչ որ կարող էր լինել, եթե անխափան զարգանար Հայաստանում։ Իր անունը սկզբում Թավքեմանի մենք անվանեցինք, բայց հիմա ես նախընտրում եմ հայկական վիոլա անվանումը, որպեսզի աշխարհում Armenian Viola այդ բառը հասկանալի լինի եւ ընտանիքը եւ ազգային պատկանելություն։ Վահան Արծրունու հավաստմամբ դահլիճ լցնելու որևէ խնդիր նրանք չունեն։ Համակիրները այդ գաղափարի միշտ էլ մեր շուրջը կան, փարքեստեր, մարդիկ, որոնք որ հետաքրված են մեր արվեստով, ստեղծագործությամբ եւ որոնք որ իրենց ներկայությունը բերում են համերգային դահլիճում որպես ուկնդիր։ Արծրունին հույսը չի դնում պետական աջակցությանը եւ այն, որ Կոմիտասի հոբելյանը պետականորեն չի նախապատրաստվում, նրան այդքան էլ հետաքրքիր չի։ Որտեղ մենք հասկացանք, որ եկել այն պահը, երբ որ մենք ինքներս որպես արվեստագետներ պետք է ինքնադրսևորենք այդ նշանի ներքո։